Մեծ Պարնի համայնքան փոփում է անցած տարին ու մատնանշում այս տարվա ծրագրերը։ Փոխմարզ պետ Վանի Կասատրյանը ներկայ է գտնվել համայնքապետի հաշվետվությանը։ Մեզ համար երկխնդիր է դեռևս մնում համայնքի ճանապարհի անընդհատ վիճակը, որը մայրում ունենյացնում և մշակույթի տան բացակայությունը։ Հերթականահազանգի հետքերով Վանաձորի Չերկասի 15 շենքում վերելակը չի գործում, առնետներ ինչքան ուզեք, շուրջօրյա ջրամատակարարում չկա, կոյուղատար համակարգը վթարային վիճակում է, իսկ Համբարձումյան 15-ում նկուղը լցված է կոյուղաջրերով, բարձր հարկերն էլ բնակեցված չեն ու ծառայում են բոլոր ցանկացողներին։ Կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում այս անգամ դասընթացներ ձեռներեցների համար, որ փուլում է ծրագիրը, ինչ նպաստ կբերի այն։ Ուզում եմ տարածք վարձակալել և հիմնել կիսապատիկակների արտադրություն։ Եվ հրդեհ Թումանյանի տարածաշրջանում 911-ի այսօրվա օրագիրը բարեբախտաբար սակավ դեպքերով։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես Մեծ Պարնի համայնքը ամփոփել է անցած տարին ու մատնանշել այս տարվա ծրագրերը, փոխմարզպետ Վանի Կասատրյանը ներկայ է գտնվել համայնքապետի հաշվետվությանը։ Մանրամասները ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Լոռոմարզում շարունակվում են համայնքների հաշվետվությունները, այս անգամ 2015 թվականին կատարված աշխատանքների հաշվետվությունը փոխմարզպետ Վանի Կասատրյանի ներկայացրեց Մեծ Պարնի համայնքի ղեկավար Գագիկ Պալյանը։ Համայնքը 2014 թվականին ընդգրկվել է գյուղատնտեսական ռեսուրսների մրցակցություն և կառավարում ծրագրում, որի արդյունքում համայնքում ձևավորված արոտ օգտագործողների սպառողական կոոպերատիվը 2015 թվականին ստացավ գյուղտեխնիկա, իսկ հեռագն արոտներում կառուցվեցին խմոցներ, բարեկարգվեց ճանապարհը, կառուցվեց փարախ և հովվատուն։ 2015 թվականի ընթացքում համայնքում վերանորոգվել են ներհամայնքային ճանապարհները։ Գյուղի մերձակա Սարափեշեր տեղադրվել է թվով 6 խմոտ, կառուցվել է 1400 մետրանոց փարա և հովվատուն։ 2015-ի օգոստոսին արոտ օգտագործողների սպառողական կորպորատիվը համալրվեց գյուղտեխնիկա, այս նպատակով 2014-15 թվականներին համայնքի բյուջեից ներդրվել է 12.530.000 դրամ, իսկ մնացած 2.151.000 դրամ ներդրումը եղել է կոոպերատիվ անդամների կողմից։ 2015-ը դրական էր նաև ճանապարհների լուսավորության առումով, այս ուղղությամբ ևս աշխատանքներ են տարվել։ Մեզ համար երկխնդիր է դեռևս մնում համայնքի ճանապարհի անընդհատ վիճակը, որը մայրում ունենյացնում և մշակույթի տան բացակայությունը։ Փոխմարզ պետ Վանի Կասատրյանը նշեց, որ համայնքի ղեկավարի ներկայացած հաշվետվությունը թափանցիկ էր և օրինակելի։ Թափանցիկ էր այն առումով, որ ծախսային և եկամուտների մասով մի թվով չարտահայտվեց, այլ արտահայտվեց ծախսերը ըստ կարելի ասել անուն-անուն, որը որ շատ լավ ընդունվեց և ժողովուրդ տեսան, որ իրենց համայնքապետը կարողացել է կատարել մեծ աշխատանքներ։ 2016-ին պլանավորվում է դպրոցի բակում տեղադրել համայնքի ակադեմիկ Կոսմը Հեր Մելքոնյանի կիսանդրին, կարևոր է նաև ոռոգման ջրի ներտնտեսային ցանցի արդիականացման և հակակարգտային կայանների ավելացման խնդիրը։ Վաչե Մատինյան, Արեն Աղավելյան, Մոլորակ, Մեծ Պարնի։ Շարունակում ենք թողարկումը։ Հերթականահազանգի հետքերով Վանաձորի Չերկասի 15 շենքում վերելակը չի գործում, առնետներ ինչքան ուզեք, շուրջօրյա ջրամատակարարում չկա, կոյուղատար համակարգը վթարային վիճակում է։ Առավել մանրամասն խնդիրների մասին առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի Չերկասի 15 շենքում մինչ երկրաշարժը բնակում էր 81 ընտանիք, իսկ հիմա ինչի գերազանցում 2 տասնյակը։ Պատճառը շենքի բազմաթիվ խնդիրներն են, թեև շենքը 3 վթարային միջին աստիճանի է, սակայն խնդիրները չեն զիջում մեկը մյուսին։ Բնակիչներն էլ արդեն հուսալոգված են և մտածում են, որ ոչ մի լուծում չի տրվի իրենց խնդիրներին։ Շենքի առաջնային խնդիրներից է ջրամատակարարումը, թեև վթարային շենքում գրեթե մարդ չի բնակվում, բայց բնակելի տներն էլ միացված չեն շուրջօրյա ջրամատակարարման համակարգին։ 5-րդ հարկից վերև ջուր չի բարձանում, 3 շքամուտքերից միայն մեկում է տեղադրված պոմպ, այն էլ բնակիչների ուժերով։ Հենց այդ շքամուտքում էլ բնակվում են 13 ընտանիք, իսկ մնացած 2 շքամուտքերում միասին 1 տասնյակն էլ չի գերազանցում։ Այ հենց այս պահին ջուր չունենք, առավոտն եկել, առավոտվանից ջուրը զգացվում էր, որ գալիս է, առաջ երկրորդ հարկերում երևի կգար, նասոս ունենք, միացրի տեսա գալիս է, դե ինչքան կարանք նասոս, մեկից հետո գալիս է, հմի չկա, երկու ժամ տալիս են, չի հերիքը, բազմանդամ ընտանիք ենք վեց։ Ջուրներ իմ ուժերով մեր 6 ընտանիքով են թվերից,
օրինական ձևով քաշած ակինտերը ասեն ասած աշխատում է լցնում այդ վարձերը։ Խնդիրներից հաջորդը վերելակի բացակայությունն է, բնակիչները նշում են, որ իրենց խոստացել են, որ կվերանորոգեն այն, բայց երկրաշարժից մինչև օրս ոչ մի աշխատանք չի կատարվել։ Վերելակի բացակայությունն էլ զգացվում է հատկապես, երբ բարձր հարկերի բնակիչները ջուր են բարձրացնում տուն։ Ապրում եմ 7-րդ հարկում, ջրի հարցը մանավանդ, այլ նա մապահեր ու ջուր չի լինեմ։ Խնդրում եմ 2-րդ-3-րդ հարկերից վերելակը չի աշխատում, պատկերացրու սկի առանց ծանրության չենք կարող բարձրանանք։ Ջուր կրելով, ինչքան կարա ջուր կրես, որ երեխու հարց լուծես, տան հարց լուծես։ Խնդիրները շատ են, կսկսեմ լիֆտից, որ բացակայումա, երկրաշարժից հետո չի եղել, հույս էլ չունենք, որ կլինի, քանդված դռները մի կերպ կպցրել ենք, որ երեխա մեր երեխան զգուշ չընկնի տեղ։ Երկրաշարժի հետևանքով շենքը մեծ վնասներ է կրել, բնակիչները նշում են, որ կառավարության կողմից նախ որոշվել է, որ շենքը քանդման ենթակա է, տարիներ հետո այն դարձել է ամրացման ենթակա, բայց որոշվել է վերջին 3 հարկերը ապամոնտաժել։ Բնակիչներն էլ տեղափոխվել էին հարակից տնակները, բայց ներկայումս ոչ ամրացման աշխատանքներն իրականացվել, ոչ էլ ապամոնտաժվել են 3 հարկերը։ Բնակիչներն էլ վերադարձել են իրենց վնասված բնակարանները։ Ասում են գնացեք ապրեք, ապրում ենք ձեր վարձեր դուր, բայց չեն ասում, դե չեքա, եթե փլվեց, ով պետի պատասխանը։ Կրիշից նայում ես ստայակները, որ կա, բաները հեռացած են, հենց բացված։ Միաթե թափ տվեց, շենքը չկա։ Ես ընդամենը 5 տարի է, երկրաշարժից հետո խախլված, մեր բնականը լրիվ խախլված է եղել, մեր ուժերով, սպից մտից վերանորոգել ենք պտե։ Տնակում եմ ապրելուց եղե։ Շենքում աղբահանությունը կատարվում է, բայց ուշացումներով դրան էլ միանում են բուլղարական ավանի տնակների բնակիչների բերած աղբնուտակ եղանակներին ամբողջ շենքով տարածվում է գարշահոտությունը, կրծողներն էլ վազվզում են շքամուտքերով։ Այդ կողքս չի ապրում, նրանքով չի ապրում, նա տանը վեճ կա։ Էնքան բացեցին մի քանի օր առաջ, թե ինչ էր կատարվում, հաշվել հնարավոր չէ, թե թաղտամարը միջից է ինչեր դուրս եկավ։ Եվ ամբողջ տան միջից էլ գույտեր են առաջացրել, կեղտի, իրանց կեղտնա, դրսից են քաշտվել տարել։ Շենքում հաճախ են վնասվում կոյուղատար խողովակաշարերը, ձմեռային եղանակներին խողովակաշարերը շարքից դուրս են գալիս, տանիքից էլ ջուր լցվում է շքամուտքեր ու գիշերը սառցակալում։ Տանիքի ջրերը, որ տաքանը հետադարձները լրիվ սառածափակվում է, թափում է շքամուտքերը, ահա որ վիճակա, քալել հնարավոր չի։ Գիշերները այդ նույն ջուրը սարճում է, աշճանների վրա էլ է սարճում։ Ցերեկներն է հալչում, հնարավոր չի ոչ վերև գնալ, ոչ ներքև գալ, սաղ կաթոցներ է, սաղ։ Բնակիչները սեփական միջոցներով ինչ որ չափով վերանորոգում են իրենց բնակարանները, շքամուտքերը, բայց դա էլ երաշխիք չէ։ Փաստն այն է, որ 81 բնակարան ունեցող շենքում բնակեցված է մոտ 2 տասնյակը, սակայն ժամանակի ընթացքում հուսալքված բնակիչները տուն են վարձում ու հեռանում շենքից։ Փաշամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Եվս մեկ տեսանյութ խնդիրների վերաբերյալ, Համբարձումյան 15 շենքում էլ նկուղը լցված է կոյուղաջրերով, բարձր հարկերն էլ բնակեցված չեն ու ծառայում են բոլոր ցանկացողներին։ Վնաձորի բազում թաղամասում, որը երկրաշարժից առաջ կառուցված ամենավերջին թաղամասն էր, կիսավեր ու չբնակեցված բազմաթիվ շենքեր կան։ Դրանց մի մասը գրանցված է 84 վթարայինների ցուցակում, մյուս մասը ոչ, թեև վտանգավորության աստիճանով վերջիններս նախորդներին չեն զիջում։ Ու եթե հաշվելու լինենք թաղամասերի ու քաղաքի շենքշինությունների խնդիրները, կարող ենք պատկերացնել, թե ինչպիսի ամայություն կտիրի քաղաքում, եթե այս շենքերի վերջին բնակիչներն էլ լքեն իրենց տները։ Համբարձումյան 15 շենքն է, անդերության մատնված այս բնակելին 36 բնակարան ունի, սակայն բնակեցված է 13-ը։ Շենքի խնդիրները սկսում են նկուղից, ջրատար խողովակներն անմխիթար վիճակում են, բնակիչները փորձել են սեփական ուժերով ինչ-որ բան փոխել, սակայն արդյունքն ամենևին էլ գոհացուցիչ չէ։ Մի քանի տեղ սվարկ են կարել, մի քանի տեղ ռեզինով են կապել կամերով։ Իսկ ավելի վերև 2-րդ և 3-րդ հարկերում կոյուղատար համակարգն է շարքից դուրս եկած իր բոլոր բացասական հետևանքներով։ Խողովակները, որ կան, մաշվել են, նրանց էլ նորից այդ բանի մեքենաների կամերով մի քանի տեղ կապված է։ Հասնում ենք 4-րդ, 5-րդ հարկից վերև խողովակների կեսը վաբշե չկա, հանած է։
ընդհանրապես հանածո։ Շենքի գլխավոր խնդիրը այնուամենայնիվ մնում է բնակարանների մեծ մասի լքված լինելը, անգամ կան տներ, որոնց դռներն անհայտ անձիկ ջարդել ու վերանյացել չգիտես էլ ինչի։ Մեր տեսախցիկը տներից մեկում արձանագրեց այս պատկերը։ Հավանաբար ինչ-որ անտուն մեկն է այստեղ բնակություն հաստատել։ Բնակիչները նշում են, որ խնդիրների մասին առայժմ պատկան մարմիններին չեն դիմել, ավելի ճիշտ չգիտեն ում դիմել կամ ինչ պահանջել։ Միում ասենք, տնային կառավարչությանն ասենք, թե քաղաքապետարանին ասենք, թե ինչ-որ դրանցից վերև թռչենք, գնանք նրանց ասենք, մենք էլ չգիտենք ճիշտն ասած։ Ավերակներ հիշեցնող այս տեսարանները թեև հուշում են, որ շենքը վթարայնության բարձր աստիճան ունի, սակայն դա ամենևին էլ այդպես չէ, բնակիչների խոսքով պատերն ամուր են։ Համենայն դեպս իրենց այդպես են հավաստիացրել, համապատասխան ստուգումներ են կատարվել, գնահատականը տրվել է, ասել են շենքը վթարային չէ։ Որտեղ ասենք ստուգողները եկել են, դե ոնց որ թե ասել են ամուր են։ Այս շենքի միակ դրական կողմն այն է, որ համայնքի միջոցներով տանիքի խնդիրն է լուծվել։ Նշենք նաև, որ շենքի առավելություններն այնքան քիչ են, որքան մի օր ավելի լավ պայմաններում ապրելու հույսը։ Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Սևակյան խոսքերը կրկնել ու հավանաբար այստեղից այդպես էլ հեռացել են շենքի վերին հարկերի բնակիչները։ Իսկ նրանք, ովքեր մնում են այստեղ, սպասում են իրենց խնդիրների լուծմանը, սպասում են հույսով։ Հելմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում, այս անգամ դասընթացներ ձեռներեցների համար, որ փուլում է ծրագիրը և ինչ նպաստ կբերի այն, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան Լոռու մարզում բավականին ակտիվ է իրականացնում է ծրագրեր օգնության ձեռք մեկնում սկսնակ ձեռներեց կանանց։ 2013 թվականից ի վեր մարզում իրականացվում է կանանց սոցիալ-տնտեսական զարգացում ծրագիրը, ծրագրի նպատակը կանանց գիտելիքների և տնտեսական հմտությունների բարձրացումն է, ինչպես նաև տնտեսական ոլորտում գործունեություն ծավալելու համար ուղղորդումը։ Մինչ օրս իրականացվել է շուրջ 30 բիզնես ծրագրի ֆինանսավորում։ Ծրագիրը իրականացվում է երիտասարդ կանանց ասոցիացիայի կողմից Եվրամիության ֆինանսավորմամբ։ Ծրագրի իրականացման ընթացքում բնականաբար մենք բացահայտում ենք նաև բազմաթիվ կարիքներ, որոնք ծրագրում ներառված չեն եղել և որը ըստ էության բնական է, որովհետև նույն շահառուները, կանայք, ստանալով որոշակի գիտելիքներ, առաջ են քաշում նոր պահանջներ, նոր կարիքներ են բացահայտվում, որոնց նաև պետք է լուծում տալ, որպեսի արդյունքում մենք ավելի իսկապես ունենանք այդ զանգվածը որպես կինձերներեցների ավելի զարգացած։ Տարված աշխատանքների արդյունքում պարզ է դարձել, որ սկսնակ կինձեռներեցներն ունեն ֆինանսական գրագիտության զարգացման անհրաժեշտություն։ Հարկային և աշխատանքային օրենսդրություններին ծանոթացնելու և ավելի գրագետ աշխատելու նպատակով ծրագրի շրջանակներում ամբողջ փետրվար ամսին իրականացվում են դասընթացներ մարզի և հարակից գյուղերի ձեռներեցների համար։ Ծրագրին աջակցում է Գերմանական Խնայբանկերի Միությունը։ Որ այսօր ամենակարևոր ռեսուրսներից մեկն է համարվում հենց ինֆորմացիան և նամանավան գործնական ոլորտում ինֆորմացիած լինելը միանշանակ առաջնային դեր է խաղում ու այսօր եթե տեղեկացված ես, եթե գիտես օրենքները, քո պարտավորությունները և քո իրավունքները, ուրեմն նաև պաշտպանված ես։ Մասնակցում եմ բիզնես հիմնելու նպատակով։ Կիսաֆաբրիկատների արտադրությունն եմ ուզում հիմնել Ստեփանավան քաղաքում։ Տարիներ առաջ ունեցել եմ մանրածախ առևտրի բիզնես, որոշել եմ ընդլայնել այդ բիզնեսը, հիմա ուզում եմ տարածք վարձակալել և հիմնել կիսաֆաբրիկատների արտադրություն։ Անիհարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հրդեհ Թումանյանի տարածաշրջանում 911-ի այսօրվա օրագիրը բարեբախտաբար սակավ դեպքերով ներկայացնում է Հերմինե Յավերյանը։ Արտակարգ դեպքեր, հեռախոսական չեր, ճանապարհային իրադարձություններ, ինչպես նաև եղանակային կանխատեսումներ 911-ի օրագիրն է եթերում։ Բարև ձեզ։ Այսօրվա իմ զրուցակիցը 911 օպերատոր Էլինա Անդրեասյանն է։ Բարև ձեզ։ Խնդրեմ ներկայացրեք, ինչպիսին է իրավիճակը մեր մարզում։ Ուրեմն այսօր մեզ մոտ գրանցվել է շուրջ 150 ահազանգ։ Հիմնականում ուրեմն դեպքի տեսքով ունեցել ենք մեկ հրդեհի Կանջալավերդի քաղաքում, արվել է 4 խոտածածկույտ, ինչպես նաև Վանաձորի բժշկական կենտրոնից մեկ թունավորման տեղեկատվություն։ Ընդհանուր առմամբ քանի հեռախոսազանգ է սպասարկվել։ Ընդհանուր առմամբ սպասարկվել է 1 հեռախոսազանգ։ Լավ, խնդրեմ ներկայացրեք, թե ինչպիսին է իրավիճակը ճանապարհներին։ Ուրեմն Լոռու մարզում ասեմ, որ բոլոր ճանապարհներն անցանելի են, ոչ մի փակ, ոչ մի դժվար անցանելի, ավտոճանապարհ չունենք։ Շնորհակալություն, իսկ եղանակային կանխատեսումներից ինչ կարող եք փոխանցել։ Ուրեմն եղանակները Լոռու մարզում առաջիկա օրերին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Բարենպաստ եղանակ է սպասվում։
Շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ 911-ի օրագրի համար այսօր այսքանը։ Այսքան այս թողարկման համար մնացեք խաղաղությամբ եւ շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։